կոկասը կներկայանա։ Ես դպրոցի գրադարանավարն եմ, Գոհար Արշակյան, աշխատում եմ դպրոցում 42 տարի։ Այո։ Այդ օրը դպրոցում էի ես, երբ որ մրցույթը պիտի անցկացվեր։ Այո։ Խորհրդի նախագահը շատ շփոթված դուրս եկավ, այս սենյակում էր էլի կայանում։ Այո։ Եվ ասաց, որ Աննա Ստեփանյանը Մելքոնյան Անահիտի հեռախոսով զանգել է իրեն ու ասել է, եթե 5 րոպեվա մեջ բացակա խորհրդի կազմի անդամների բացականներից գոնե մեկը չներկայանա դպրոց, խորհրդի այդ կոլեգիալ խորհրդի կառավարման նախագահին եւ տնօրենի պաշտոնակատարին անմիջապես կհեռացնեն աշխատանքից, չնայած կոլեգիալ խորհրդի նախագահը չի ենթարկվում, վարչությունը չի նշանակում դպրոցի կոլեկտիվն իրանընտրել եւ Աննա Ստեփանյանը իրավունք չուներ իրան հեռացնելու, ինչ որ սպառնալիք տեղ էր։ Եվ այդ աղջիկը շփոթված, խառնված իրար, ինքն էլ ծնողի վրա ճնշում գործադրեց, ծնողը ժամ ու կես հետո եկավ եւ մրցույթը այնուամենայնիվ կայացավ, քանի որ Աննա Ստեփանյանը ասել էր, որ այսօր պարտադիր պիտի կայանա եւ այսօր պիտի լինի, ձեր տնօրենը պիտի ընտրվի։ Ինչի համար, եթե մենք ունենք երկրորդի հնարավորություն, մարդիկ բացակայում են եւ օրենքի դաշտում են։ Քաղաքապետարանում ճերյակ են այդ մասին։ Մենք քաղաքապետարանն էլ ենք ուղարկել այն նույն դիմումը, որը ուղարկել ենք ձեզ, եւ նախարարություն ենք ուղարկել եւ վարչապետին եւ քաղաքապետին, բայց առայժմ ոչ մի լուր չունենք։ Եղավ։ Էլով է։